Փրկչի արձանի նախագիծը ներկայացնելու ամենաակտիվ փուլն է։ Հետաքրքիր առաջարկներ, նոր լուծումներ ու նոր գաղափարներ։ Մեր երկրի ու արտասահմանի մասնագետները աշխատում են Հիսուս Քրիստոսի արձանի լավագույն տարբերակն ընտրելու ուղղությամբ։ Նախատեսված է, որ այն պետք է դառնա առաջին քրիստոնյա պետության նոր այցեքարտը։ Գագիկ Ծառուկյանն իր նախաձեռնած աստվածահաճո գործին հետևում է ամենայն բծախնդրությամբ։ Ահա հերթականը։ Հիմա ցա քանի մետր։ Արտությունը 68 մետր, այն մտավոր է քսանը։ Ունավարության տեղն այս ամբողջությամբ համար որպես նույնքը ընդհանուր ու որպես ընկերեցի ելևա, երևի կարելի մի թանգարան, ներսը, դիտակետներ, աշճաններով միջով Սա քանդակագործ Արմեն Սամվելյանի նախագիծն է։ Հուշարձանային համալիրը մի քանի բաղադրիչ ունի։ Ներքևում պետք է մոմավառության համար առանձնացված վայր լինի, վերևում թանգարանը։ Ներսի հատվածում ամբողջ քրիստոնեության ծնունդից մինչև բանը։ Հա, բայց ներսը պետք է լինի ամբողջ բազմությունը։ Մեջ թանգարանային հատված կարելի բազմությունը ամեն ինչը ոչ Հիսուսի արձանից բացի համալիրի տարածքում նաև 12 առաքյալների արձաններն են լինելու։ Հեղինակն ասում է, իրական հուշարձանային համալիրը Մանրակերտից շատ քիչ է տարբերվելու։ Հայաստանում վերհառնող կոթողը Գագիկ Ծառուկյանի ցանկությամբ պետք է լինի խորհրդանշական բարձրությամբ։ Միայն քանդակը 33 մետր։ Հեղինակի առաջարկած այլ լուծումներով ու պատվանդանով բարձրությունը կարող է կրկնակի կամ եռակի ավելի լինել։ Գագիկ Ծառուկյանը հետաքրքիր գաղափարները ցանկանում է բաց քննարկել հանրության հետ։ Ասում է, սա մտքի, գաղափարի մրցույթ է։ Ես ասում եմ, որ պետք է առաջարկի ժողովրդի բոլորի կողմից մեծամասնության ընդունել լինի։ Դե իհարկե առաջինը նայելով քնար շատ առաջարկներ է եղել եւ ամենակարևոր փետրվարի 20-ին կներկայացնեմ բոլոր ես գործերը կնայենք կընդունենք ամենալավը ամենահզորը ամենակարողը ամենաանթունելին հանրության ժողովրդի մեր քրիստոյան ժողովրդի համար նոր դրանից հետո մեր ժողովրդը քննարկենք արդեն տեղը թե որտեղ պետք է դա տեղադրենք Քրիստոսի արձանը կառուցելը Ծառուկյան ընտանիքի ցանկությունն է այն երկրում հույսի արթնացման լույսի եւ վերելքի խորհրդանիշ պետք է դառնա մենք քրիստոնե ազգ ենք, առաջի քրիստոնե ազգ աշխարհում բոլորն էլ հավատացել են, հավատում են, հավատքով են մոտենում, մենք պետք է կարողանանք հույսը հավատը վերականգնենք, միավորենք, որտեվ ասեմ հայ ժողովուրդը միշտ տեսել է չաչարանք, տանջանք, կորուսներ, բայց մենք չենք կոտրվել, մենք պետք է կարողանանք համախմբել, միասնական, որ լինի հույս, հավատ, լույս, ուղություն, ճանապարհ եւ մեր բոլոր կործազները հետ վերադասենք, այդ է սկզբունքով հայ ժողովուրդը կարող է միասնական մինչև չլինի ոչ մի հաջողություն չի կարող ունենալ եւ ունենա հույս, հավատ, սպասելիք, հաղթանակ։ Մրցույթի մասնակիցների մյուս գաղափարները եւս կներկայացվեն հանրությանը։ Վերջնաժամկետը փետրվարի 20-ն է։ Լավագույն նախագծի հեղինակը կպարգեւատրվի։